Սանիտեկ ընկերության տնօրեն Նիկոլաս Էլթավիլը լրագրողներին պատմում է, թե որն է մայրաքաղաքի որոշ համայնքներում աղբա ժամանակին չտեղափոխելու պատճառը. աղբատար մեքենաների անսարքություն, պահեստամասերի պակաս և այրված աղբամաններ։ Նիկոլաս Էլթավիլի խոսքով սրանք էին աղբանության թերացման պատճառները։ Մեր ղեկավարությունը ներողություն է խնդրում բնակիչներից ստեղծված վիճակի համար։ Խնդիրներ ունեցել ենք, բայց չենք խուսափել պատասխանատվությունից։ Մեր մեքենաները եվրոպական ստանդարտների են և խնդիրները հիմնականում առաջանում են աղբավայրեր հասնելու ճանապարհներին։ Կարող լինի, որ մեքենան շարժվել է, դուրս եկել է երթուղի և 4-5 ժամ հետո ինքը կարող է ինչ-որ անվադող փչանա կամ գնա աղբավայր, այնտեղ փչանա ու գրաֆիկից ավտոմատ մենք հետ ենք ընկնում։ Սանիտեկի տնօրենը տեղեկացրեց, ընկերությունը 2 նոր մեքենա արդեն ունի, 5 նոր մեքենա պատվիրել են։ Եվրոպայից 2-3 շաբաթվա ընթացքում կհասնեն Երևան։ Մեքենաների ձեռք բերման համար Սանիտեկը 500-ից 600 հազար դոլարի ներդրում է կատարել։ Պատվիրել ենք նաև նոր աղբամաններ, աղբամանների արվելը մեծ վնաս է հասցնում ընկերությանը, կանենք ամեն ինչ, որպեսզի ծառայությունների որակը բարելավվի։ Երևանում շատ մեծ քանակությամբ աղբ են թափում փոքր աղբամաններում, դա ևս խնդիր է։ Պատրաստվում ենք նաև տիմերի հետ համագործակցել փոքր աղբամաններ ձեռք բերելու համար։ Նիկոլաս Էլթավիլը հորդորեց չքաղաքականացնել Սանիտեկի գործունեությունը, նա հայտարարեց, որ ինչ խնդիրներ էլ առաջանան ընկերությունում, իրենք ամբողջովին պատասխանատվություն կվերցնեն իրենց վրա։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։